Հրապարակը գրում է Ադրբեջանի իշխանությունները մտադիր են նոյեմբերի 8-ին Արցախի մայրաքաղաք Ստեփանակերտում հաղթանակի զորահանդես անցկացնել։ Արդեն մի քանի օր է ադրբեջանական ԶԼՄ-ները գրում են այդ մասին, ընդգծելով զորահանդեսին կմասնակցի անձամբ Ալիևը։ Թերթը հիշեցնում է նոյեմբերի 8-ին Ադրբեջանում տոնում են Արցախյան 44-օրյա պատերազմում հաղթանակը 20 թվականի այդ օրը Ալիևը հայտարարեց, որ ադրբեջանական զինուժը գրավել է Շուշին, չնայած Հայաստանում ամենաբարձր մակարդակում անգամ նոյեմբերի 9-ին հերքում էին այդ լուրերը։ Ժողովրդում կարդում են կաժը պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը թերթին փոխանցել է վրդովմունքը, թե նյութ է հրապարակել, որ նա տուն է գնել ու միաժամանակ ազգային ժողովից վարձավճարի աջակցություն է ստանում։ Թերթը կրկին ուսումնասիրել է հայտարարագրերը և պարզել 2019-ից 22 թվականը ամեն ամիս տան վարձավճարի փոխհատուցում է ստացել Լիլիթ Ստեփանյանը, այսինքն նա 20 թվականի ապրիլի 1-ին է տուն գնել, բայց 21-ին ևս տան վարձի գումար է ստացել պետությունից։ Իսկ Արփի Դավոյանի դեպքում իրավիճակն ավելի դրամատիկ է, նա 19 թվականից մինչև 23 թվականը հիմա տան վարձավճարի փոխհատուցում է ստանում ազգային ժողովի բյուջեից, այսինքն 21 թվականին և տուն է գնել, և տան վարձավճար է ստանում մինչև հիմա։ Թերթը հավելում է, որ ստում էր պատգամավոր Լիլիթ Ստեփանյանը, երբ ասում էր, ես և Արփին տուն գնելուց հետո վարձավճարի փոխհատուցում չենք ստացել։ Թերթի ձեռքի տակ կան պաշտոնական փաստաթղթեր, որոնք փաստում են, որ նրանք ստանում են այդ վարձավճարները։ Հրապարակը գրում է Անդրանիկ Քոչարյանի ղեկավարած 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի լիազորությունների ժամկետը մի քանի օրից լրանում է, բայց ԿՊԱ-ական հանձնաժողովականները այլևս չեն շտապում հարցաքննության կանչել նախկին կամ ներկա պաշտոնյաներին։ Թերթը հիշեցնում է, որ 6 ամսով երկարաձգվել էր հանձնաժողովի աշխատանքը, որի նախագահ Անդրանիկ Քոչարյանը վստահեցրել էր, թե վերջին երկարաձգումն է լինելու։ Հանձնաժողովի լիազորությունների ժամկետը լրանում է նոյեմբերի 3-ին։ Հանձնաժողովի վերջին հյուրը պաշտպանության նախկին նախարար Դավիթ Տոնոյանն էր, նախատեսվում էր տեսակապով հարցաքննել Արայիկ Հարությունյանին, ինչպես նաև Ջալալ Հարությունյանին, սակայն Արցախը հանձնելուց հետո ԿՊԱ-ականները երևի հասկացան, որ զավեշտի ժանրից է 20 թվականի պարտության մեղավորներ հրճակելը, իսկ Արայիկ Հարությունյանը ադրբեջանական գերության մեջ հայտնվեց։ Թերթը հիշեցնում է, որ ընդդիմությունը քաղաքական որոշում կայացրեց չմասնակցել այդ հանձնաժողովի աշխատանքին։ Դեռ ամիսներ առաջ հրապարակը գրել էր, որ Փաշինյանը կուսակցական նեղ կազմին ասել է, որ 20 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության 9-րդ կետը չեղարկելու են, որով սահմանվում է ճանապարհների ապաշխրճափակումը։ Տևական ժամանակ Փաշինյանն այդ մասին թափանցիկ ակնարկներ էր անում, տողատակերում փորձում էր հասկացնել, իսկ նախորդին 24 թվականի բյուջեի նախագծի քննարկմանը նա գրեթե բաց տեքստով հայտարարեց այդ մասին, ասելով, որ ԱԱԾ-ում հատուկ ստորաբաժանում է ստեղծվելու, որի նպատակը կոմունիկացիաների անվտանգության ապահովումն է լինելու։ Հիմա գործընթացի մեջ է, ՆԱԱԾ-ը կազմում ստեղծվում է հատուկ ստորաբաժանում, որի նպատակը կոմունիկացիաների անվտանգության ապահովումն է։ Բացի այս, երկրի ողջ տարածքով գործարկեցինք բարեկային ոստիկանությունը, որի կարևոր խնդիրների մեջ է մտնում նաև կոմունիկացիաների, անձանց, բերների, ապրանքների, տրանսպորտային միջոցների անցումը հանրապետության տարածքով, մեջ բերում է թերթը նրա հայտարարությունը։ Իսկ ժողովուրդը դատախազության համակարգից ահազանգեր է ստանում, որ գլխավոր դատախազան Նավարդապետյանը թոշակի գնացող դատախազներին ժամկետից շուտ ազատում է պաշտոններից, որ հետագայում թոշակ չստանան։ Համակարգում կան դատախազներ, որոնց թոշակի գնալուն 5-6 ամիս դեռ կա, բայց նրանք ազատվում են պաշտոնից։ Թերթը պարզաբանումներ է խնդրել դատախազությունից, որտեղից արձագանքել են, թե նշված նպատակով ազատումներ չեն լինում։ Հրապարակն էլ գրում է Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը երեք խորհրդարանում հայտարարել է, թե Երասխում կառուցվող մետաղաձուլական գործարանը, որի աշխատանքները խոչընդոտվում են ադրբեջանական կողմի կրակոցների պատճառով, տեղափոխվելու է մոտակա վայր։ Հարցին, թե գործարանն ուր է տեղափոխվելու, նա կարճ պատասխանել է՝ մոտակայքում։ Թերթը դեռ հուլիս-օգոստոսին էր գրել տեղափոխության մասին, որ հայ-ամերիկյան ընկերությունը Զոդում Երասխից հայ-ադրբեջանական սահմանից 10 կիլոմետր հեռավորությամբ վրա գտնվող բնակավայրում գործարան է կառուցում։ Փաստորեն Հայաստանի իշխանությունները այստեղ էլ ենթարկվեցին ադրբեջանի քմահաճույքին, մինչդեռ Փաշինյանը 24/7 ռեժիմով հայտարարում է, թե ադրբեջանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրումն իրատեսական է։ Նախորդին էլ ազգային ժողովում ուրախությամբ ավետեց, թե ադրբեջանի
հետ երեք հիմնական սկզբունքներ համաձայնեցված են. Իրականությունն այն է, որ Փաշինյանը խաղաղություն է մուրում եւ անգամ 29800 քառակուսի կիլոմետր տարածքում մենք չենք կարողանում փոքրիկ արտադրություն գործարկել, նույնիսկ վախենում ենք պատկերացնել, թե բոլոր սկզբունքների շուրջ համաձայնություն ասելով ինչ նկատի ունի Փաշինյանը, գրում է թերթը։